Գազմագերբությամբ Հայաստան համահայկական հիմնադրամի Թորոնտոյի մասնաճյուղին հանքանագային ճաշկերույթը նվիրված ցեղասպանության 100-ամյակին դեղի ունեցավ հոկտեմբեր 18-ին Հայգետրոնի սրահի մեջ։ Օրվա պատգամաբերներ Արժանապատիվ Դեր Հովանես Կահանա Հովանեսյան, Քանցասարի հերոս և Հովիվ Թադի Վանքի շրջանի։ Ձեզի կներկայացնենք մասեր այդ նախաձեռնութենեն։ Since 1992 and 93, Hayastan Foundation has been erecting living monuments, such as schools, medical facilities, roads, and community centers, so that our new generations in Armenia will have proper and modern infrastructure on which to build their future. Over the years, thanks to your support, the Toronto chapter of the fund has been quite active in participating in this noble process. Particularly this year, we have undertaken 5 projects. It brings the total to date to 49. We're confident that again with your generous donations, you will help us start our 50th and other future humanitarian projects. Թույլ տվեք առանձնացնել հիմնադրամի Տորոնտոյի մասնաճյուղի աշխատանքը, որը տարիներ շարունակ ապացուցում է իր ուժը, տոկունությունը և մեծ հաջողությունների հասնելու կարողությունը. Միայն վերջին 3-4 տարիներին մասնաճյուղը ավելի քան 2 միլիոն դոլարի արժողությամբ ծրագրեր է իրականացնել Հայաստանում և Արցախում։ Սա նվաճում է, որ հավելյալ մեկնաբանման կարիք չունի։ Սիրելի բարեկամներ, 15 թվականը կարևոր տարի էր ողջ հայության և հայկական պետության համար։ Մենք պատշաճ մակարդակով ոգեկոչեցինք և շարունակում ենք ոգեկոչել մեր նահատակված նախնիներին մեծ եղեռնի 100-ամյա տարելիցի շրջանակներում։ Քաղաքական, գիտական, մշակույթային և այլատեսակ հարյուրավոր միջոցառումները, որ տեղի ունեցան աշխարհով մեկ, Տորոնտոյից մինչև Սիդնեյ, եկան հիշեցնելու, որ հայ ժողովրդին վերացնելու երիտ թուրքերի ծրագիրը շռնդալից տապալվել է։ Կրկին անգամ նշեմ, որ ուրախ եմ միանալ ձեզ հերթական հանգանակության առիթով։ Անցած տարի Տորոնտոյի մասնաճյուղը հանգանակությունների ռեկորդ էր սահմանել, հույսով եմ, որ այսօրվա միջոցառումը կարձանագրի նոր ռեկորդի սահմանումը և որ այս միտումը ամենամյակը լինի։ Շնորհակալություն։ Oh, my God.
մենք ոգևորված ու ներշնչված ենք այս տարի եւս, որ մեզ հետ կգտնվի մեր սիրելի արժանապատիվ հոգևոր եղբայրը, իմ եւ մեր հոգևոր դասի արժանապատիվ Տեր Հովանես քահանա Հովանեսյանը, մեր հերոս հոգևորականը, որ Ղարաբաղյան տարիներին ազատագրական այդ տարիներին, երբ ազգը ամբողջ ոտքի կանգնած հայրենիքի պաշտպանությանն էր լծված, արժանապատիվ Տերայրը չկարողացավ այդ տարիներին մեզ հետ միասին ուսումը հանդուրժել այդ գաղափարը եւ շարունակել ուսումը տաքուկ ու ապահով պայմաններում Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում, եւ վերադարձավ Ղարաբաղ եւ նետվեց ու լծվեց ազատագրական շարժման մեջ։ Աստված օրհնի ձեզ բոլորիդ, ու Աստուծո օրհնությամբ մենք մշտապես ցույց տանք սփյուռքահայության եւ սփյուռքի աջակցությունը Մայր Հայրենիքի ծրագրերուն։ Ուրեմն գրավիրեմ Նալբանդյան ընտանիքի փեմ։ Սույն նախաձեռնության ընթացքին բարգեվադրվեցան շարք մփարերարներ, որոնց շարքին էին Նալբանդյան ընտանիքը, որոնք ստացան Հայաստան համահայկական հիմնադրամի փարերար անդամի մեդալը։ Տեր Հովանես Հրանտ Ջալալի իր մկրտության անունով Հովաննեսյան ծնած է 1963 թվականին Արցախի Մարդագետի շրջանի Վանք քյուղը, 1990 թվականին գավարդ է Էջմիածնա Քևորքյան ժամարանը, իսկ 92-ի փետրվար 23-ին Հոգելույս Վասկեն առաջին ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ քահանա գծերնացրվի։ Այնուհետև Արցախի թեմի առաջնորդ Քերաշնոր Բարքև Արքիեպիսկոպոս Մարդիրոսյանի օրհնությամբ Քանցասար Վանքի Վանահայր եւ Հոգևոր Հովիվ կնշանակվի, այս շրջանին է, որ Քանցասարը կվերակտնե իր փառքը։ Հարգելի ներկաներ, ինձ համար մեծ պատիվ է, ուրախություն փեմ հրավիրել մեր շատ սիրելի լեգենդ Արցախի հերոս Հովաննես Հովաննեսյան։ Մենք 88 թվականից մինչև այսօր մենք մեծ գործ ենք արել Արցախում եւ Հայաստանում։ Ձեռք ենք բերել անկախություն։ Ունենք ազատ հայրենիք, ունենք նախագահ, վարչապետ, ազգային ժողովի նախագահ, պատգամավորներ, հզոր բանակ, եւ այսօր հայ ժողովուրդը արարում է, ստեղծում է, Արցախի սահմանները հսկվում է, պինդ է, ամուր է, թշնամին երբեք չի կարող, քանի որ ունենք հզոր սփյուռք։ Եվ ես խնդրում եմ ձեզ, սիրելի ներկաներ, ով ինչ կարող է Արցախի համար, Արցախայության համար, թողանի, արածի համար չփոշմանեք, չարածի համար կարող եք փոշմանել։ Այսօր ես գտնվում եմ Դադիվանքում, Դադիվանքի Վանահայր եւ Քարվաճարի շրջանի հոգևոր հովիվ։ 93 թվականին, երբ որ ազատագրեցին Քարվաճարը, նաեւ Պարքև Սրբազանի օրհնությամբ նշանակվեցի Դադիվանքի Վանահայր։ Հետո տեղափոխվեցի, այս տարի փետրվարին վերանշանակվեցի Դադիվանքի Վանահայր։ Եվ Վանք գյուղից, որտեղ ես ապրում եմ, իմ հայրական օջախն է, ամեն օր մեքենայով գնում եմ Դադիվանք 73 կիլոմետր, եւ այդքան էլ վերադառնում։ Ահավոր ճանապարհ, վտանգավոր ճանապարհ, փոշի, ցեղ, բայց ինչպես գիտեք, Հայաստան
համահայկական հիմնադրամի նվիրատվությամբ այսօր շինվում է Վարդենիս Մարտակեր ճանապարհը։ Եվ օգոստոս ամսից սկսել են ասֆալտապատումը։ Եվ օր-օրի վրա ավելանում է լավ ճանապարհը, ասֆալտապատը։ Եվ ես կարող եմ հավաստիացնել ձեզ, այսօր Թարթարի ձորակի ամեն մի մարդ, ամեն մի հայորդի օրհնում է ձեզ, օրհնում է ասելով, որ Աստված պահի իրենց այս ճանապարհը սարքելու համար։ Եվ ես վստահ ասում եմ, որ գարնանը այդ ճանապարհը կմիանա Մայր Հայաստանին, երկրորդ ճանապարհը։ Եվ ես վստահ ասում եմ, չկա այսպիսի բան, որ Արցախցին ընտանիքով տեղափոխվի։ Կարող է մի մարդ տեղափոխվի Ռուսաստան կամ այլ երկրներ իրենց օրվա կարիքը հոգալու համար, հաց վաստակելու համար, ընտանիքը պահելու համար, բայց ընտանիքով տեղափոխվել անհնար է, որովհետև Արցախցին արմատներով մխրճվել է այդ հողի մեջ, չի կարելի նրան տեղափոխել, անհնար է, կմեռնի, բայց չի տեղափոխվի։ Շնորհակալություն, հարգելի ներկաներ, Աստված օրհնի ձեզ, Աստված պահապան ձեզ։ Խորին շնորհակալություն։ Վժրակամ է Արցախի ժողովուրդը, բանելու իր զաքրված տարածքները, իսկ մենք ոչ հայությունս պատրաստ ենք զորակցելու և նվաստելու ամեն քնով բահբանելու և զարգացնելու այն ինչին, որ դիրացանք մեր բազմահազար երիտասարդներու արյան քնով, եթե հայոց ազգային բանակը։ Մեզ ավես քնահդելի է և խրախուսիչ մեր նվիրատուներու և բարերներու ամերաբահ աջակցությունը։ Հիմնադրամը իր թափանցիկ գործելաոճով գրծած է շահիլ ամնց վստահությունը, ուր ամեն մեկ լուման կներթրվի ծրագրի մեջ։ Ուրեմն այսպիսի շաբիկ չկա ոչ մեկ տեղ, եթե… Այս նախաձեռնության ընթացքին աջուրցի թրվեցավ աշխարհահռչակ ֆուտբոլիստ Հենրիկ Մխիթարյանի ջերզին, որ վաճառվեցավ $25,000. Ստորակությամբ $21,000 ա շաբիկի գերտա։ Այսօր ստուդիոյեն ներս կհյուրընկալենք Հոմի Դոհմի Կորվա Հանձնախումբի Ադենաբեդ ընկերուհի Հուրին Աջարյանի և Ադենաթվիր ընկերուհի Սոնյա Քրաջյան։ Բարի եկածեք։ Ինչպես գիտենք, այս տարի Դոհմի Կորը կզուգատիպի 100-ամյակին հետ, ինչ է այս տարվա ծրագիրը։ Ինչպես գիտեք, Դոհմի Կորերու ծրագիրը հայկական միությունը սկսավ 1994-ին։ Պետք է ասեմ, որ արդեն 24 քաղաքներ և շրջաններ այդ մինչ օրս արդեն դոնակատարած ենք։ Հայրամյակին զուգավետ թիվելով հարմար նկատեցինք այս տարի ամբողջ տարածքը Դոհմի Կորը ցոնել Արևմտյան Հայաստանի բոլոր նահանգներուն և հայաշատ ուր հայեր գաբրեին, որոնք ենթարկվեցան ցեղասպանության և բարբեվեցան մեր ամբողջ Արևմտյան Հայաստանը այդ ընթացքին։ Մեր սևերումը հոն է այդ դխուր պատկերը, որ հայ ազգը ենթարկվեցավ ոչռային ծրագրին, միաժամանակ կուզենք ոգեգոչել մեր ազգի վերածնունդը, նաև կուզենք ոգեգոչել մեր ինքնապաշտպանության ոգին, ուր այդ օրերուն նաև դեղի ունեցավ գարկմշրջաններում մեջ, ինչպես Ուրֆայի ինքնապաշտպանությունը, Վանի ինքնապաշտպանությունը, Մուսալերան, Շաբինքարա, Հիսարի և այլ դեղեր նաև։ Անշուշտ ծերնարկը դեղի պիտի ունենա թեք դեմփեր 5-ին, շաբաթ 3-ը։ Շատ խանդաբար ենք, որ մեր ժողովուրդը միասնապար պիտի գա և այդ օր պիտի ոգեգոչենք մեր նախնիներու, մեր արմատական պատկանելիությունը ընտանիքներով, փոքրով ու մեծով, հարսով ու փեսայով դոնախմբվելու, ոգեգոչելու մեր ազգի վերընդունված կյանքը տարածված աշխարհով մեկ, բայց և այնպես ունենալով մեկ երազ, մեկ նպատակ, պայքարելու և հասնելու մեր նպատակին։ Ընկերտրոնանանք քրքույկին մասին, ինչպես նշեցիք, ամեն տարի հանձնախումբը քրքույկ կպատասխանի, այս տարի հատուկ տարի ելնելով և տարբեր թեմա ունենալով, ինչպես պիտի պատրաստեք քրքույկը և ինչ պիտի ելնա։
Ուրեմն քրքույկը մեր դոհմի կորերու կարևոր նպատակներեն մեկը եղած է, եւ ճիշտ այդ պատճառով է, որ դարձյալ գուզենք քիրքը հրադարակել. Այս տարի անշուշտ պիտի բարփակե, ինչպես ասինք, 12 նահանգները, Արևմտյան Հայաստանի 12 նահանգները, այդտեղ գտնվող բոլոր քաղաքները, քյուղերը եւ այլն. Ուրեմն հոն պիտի ունենանք գարջ շատ հագիրջ տեղեկություններ քաղաքներու պատմականի եւ աշխարհագրականի մասին, սակայն մեր փուն նպատակը պիտի լա 100-ամյակի արթիվ ներկայացնել հերոսամարտերը, այդ քաղաքներու մեջ պատահած հերոսամարտերը. Դերը իսկ շատ կարևոր բաժին մնալ պիտի ունենան հուշակության բաժինը, հուշակություններ, որոնք քաղված են վերաբրողների, վերաբրողներ, որոնք դեսած աբրած են այդ եղերնի արհավիրքը, ցավը, վիշտը եւ մազապուրց ազատած են այդ հավոր չարթեն։ Ուրեմն ինչպես կտեսնեք, բավական մեծ աշխատանք է այս, ինչպես նաև բավական ձախսերու գգարոդի։ Ճիշտ այդ նպատակով է, որ հաստատած ենք կարգմը հովանավորություններ։ Այստեղ խոսքս չի շարունակած, նախ շատ մեծ շնորհակալություն կուզենք հայտնել բոլորով, բոլոր այն հայրենագիտներուն, որոնք արդեն իրենց հովանավորությամբ նպաստեցին այս աշխատանքին, եւ դագավին կսպասենք անշուշտ, որ փակենք այդ բոլոր հովանավորությունները ունենանք։ Այս իմաստով անշուշտ մենք բացիկներ ուղարկացենք մեր ժողովրդին, եւ սակայն պիտի խնդրենք, եթե դագավին կան անձեր, որոնք չեն վստացած եւ կամ գուզեն իրենց անունները արձանագրել հովանավորություններ ստացնելու համար, հաջեցեք թիմել ով մեկ հոմուհի հիմա եւ կամ մեր հանցնախումբի անդամներեն մեկուն։ Շատ կարեւոր է այստեղ հիշել նաեւ, որ ծերնարգի գիշերը կամ ծերնարգի օրը անվճար նվեր պիտի դրվի յուրաքանչյուր ընտանիքի օրինագմը այս շատ գեղեցիկ քիրքեն, եւ կսպասենք, որ մեր հայրենագիտները ամեն գերբով զորավիկ կանգնեն այս մեր շատ գեղեցիկ գաղափարին եւ գարենան կացողությամբ պսակել մեր այս ծերնարգը եւ անշուշտ քիրքի հրադարագությունը։ Եվ իսկ կրնանք անցրադառնալ քեղարվեստական հայդակրին մասին։ Շատ ուրախ եմ ասելու, որ համազգային այդ համակորձակ ծափար քեղարվեստական քեղեցիկ կոգիկ հայդակիր մը պատրաստվի մասնակցությամբ համազգային Էրեբունի բարախումբին։ Անշուշտ դարձյալ իմադի ունենք մեր վերազրույցը եւ ինչու՞ չէ, նաեւ մեր բոլոր նահանգները իրենց ավանդական բարերով եւ երաշխությամբ պիտի ունենանք հորովել նվագախումբը, որոնք ազգային գործիքներով մեզ պիտի հրամցնեն մեր ավանդական երգը, երաշխությունը։ Եվ այս բոլորի ընդմեջ են վստահեմ, որ ամենքսալ բերի հբարձանանք մեր արմատական բարդկանի դիտչամբ հոնք կտնելով մեր նախնիներու երաշտությունը, բարեն բադարիկմը և այսպես ընպոշնելու անպոջ այդ կիղարվեստական պաժինը։ Մենք համասկայանին շնորհակալություն կուզենք հայտնել նաև, որ մեզ հետ համակորձակ ծափար կպատկերազարդի մեր այդ կեղեցիկ երեկոն և հատուկ երանք կուտա այդ երեկոյին։ Անգեանգախ միտունենանք հատուկ ցուցահանդես, կարևոր այս մեկնալ նշել, ցուցահանդեսը պիտի բարփակի մեր նահանգներու կարդեսներու ցուցահանդեսը, ունենք 13 տարբեր կարդեսներ բերված Հայաստան պատասխանատու հայրամյակի արդիվ, ի մասնավորի հատուկ անգյումը պիտի դրամատրվի հայկական ցերակորձներու, լայտ ասեղնակորձ, մարաշի կորձ, այնտաբի կորձ, սվազի կորձ, կանվանի կորձ, եւ կամ ինչ որ կարելի է մեր խնդրանքն է, կոչմ կուղենք մեր հայ կարոտի ընտանիքներուն կամ անհատներուն, որոնք իրենց մոտ ունին նմուշներ հայկական ցերակորձները կամ նույնիսկ քրքեր ցերակորձներու նկատմամբ, ինչպես նաև իրենց ընտանիքան հին նկարներ, կուզենք այդ օր ցուցադրել եւ ցեւո մտալ այն քերեցիկ պատկերը, որ մեր կանայք հայ ցերակորձը մաս կազմած է մեր մշակույթին, եւ չարթերեն յետքալ ցերակորձով գրծած են իրենց ընտանիքները բահել, ծախելով, աշխատելով եւ բահբանելով այդ հին արվեստը, մշակութային մեկ արվեստը, որ մեծապես նպաստած է մեր վերապրողներու կյանքի շարունակության իբրև եկամտի աղբյուր։ Իսկ ինչպես կրնանք մենք մեր տոմսերը ապահովել կամ հավելյալ աջակցություն ստանալ։
Բիլի խնդրեմ, որ կապ բահեք, ծերդոմսերու համար լահանց նախումպի անդամներուն և գամ հոմի բաշության անդամներեն, նախորոգ աբահելու ծեր սեղանները, վստահեմ, որ այդ օր կեղեցիկ երեկ օմաբիդի անմարանալի հիշատակելի օրմաբիդի անցնենք միասնապար, բիդի նաև հիշենք, որ մեր բատկամը հայուրեմագի արդիվ հիշել և բահանչելն է, այս մեր ոգեգոչումներոնց մեջ են, նաև մենք պիտի թարնանք միասնապար բահանչադերը մեր արդար իրավունքին և այդ բահանչադերի ոգին պիտի փոխանցենք մեր հաջորդող սերունդներուն, որոնք արդեն իսկ իրենց գործով կբացուցեն իրենց հանձնարությունը մեզի։ Շնորհակալ ենք և հաջողություն կմաղթեմ ձեզ։ Շնորհակալ։ Սիրելիներ, մենք զրուցեցինք Հոմի Դոհմիկ-օրվա հանձնախումբին հետ։ Կուզեմ հիշեցնել, որ Դոհմիկ-օր այս տարի տեղի պիտի ունենա Թեկտեմբեր 5-ին Հայ Գեցրոնի սրահեններ։ Շնորհակալ եմ, մնացեք մեզի հետ։ Դարեգան Գաղանտի դոնավաճառը գազմագերբությամբ Հոմի Ռուբինա մասնաճյուղին տեղի ունեցավ շաբաթ հոկտեմբեր 31-ին Հայ Գեցրոնի սրահի մեջ։ Տեղի ունեցան նաև փոքրերու հատուկ խաղեր և անակնկալներ հայլավինի առիթով։ Ձեզի կներկայացնենք մասեր այդ շաբաթավերջին։ Այս ձեռնարկին ասույցը կդրամատրենք Հոմի առաքելության ծառայող ձեռնարկներուն։ Լաց հայրենիքի մեջ կամ մեր անմիջական հավաքական կյանքի մեջ։ Շնորհակալություն գտնենք մինչև հիմա եղած պատրաստություններուն, նաև այս երկու օրվա գադարվելի բազմատեսակ աշխատանքներուն համար։ Բացկենիք գադար, սիրելի ընկերուներ և բարեկամներ։ Այսօրվա Հոմի մեր ընկերուներու գիշեր ցերեկ աշխատանքին որպես արդյունք նյութական որոշ շահմա ակնկալելով այս ձեռնարկեն, դարձյալ անոնք պիտի ներտնեն այդ գումարը մեր տանգակին զավակներու հայեցի դաստիարակության, հայաբահբանման ջիքերուն։ Յուրականչյուրիդ ձեր կտալար գսեմ և գմաղթեմ ձեր վարչության, բոլոր այն ծրակիններուն, որ գմշակե մեր կաղութի և հայ ժողովուրդի վերելքին համար դառնան հաջող աշխատանքներ։ Յուրականչյուրիս նեցուգը, միասնական ջիքերը, ոչ միայն Թորոնտոյի Ռուբինա մասնաճյուղին և Հայ Գեցրոնին է, որ պիտի ծառայապերե, այլ պիտի ընծայապերենք ձայն հայ ժողովուրդի վերելքին, հայրենիքի աստիճանավոր վերելքին համար։ Բոլորս ապտիկուն կգանքնինք մեր Գեցրոնի միություններուն, մեր ամբողջ այս մեծ ընտանիքին, եթե բոլորս հավատացողն ենք, որ այդ բոլորը կպատահին մեր կողմէ կատարված մեկ բառով, աղոթքով։ Եվ այդ աղոթքը հարադևորեն ձեր մեջ մշտական գերբով ամեն անգամ, երբ որևէ մեկ գործ մը կսկսիք և կուզեք ավարտել, մշտական այդ փառք դալու շնորհքը, Աստուծո կողմէ դրված այդ շնորհքը, այդ բարգևը, որ մեզի դրված է, մշտական գերբով շարունակեցեք։ Թող Աստված օրհնե ձեզ, թող Աստված այս նոր դարվան և Սուրբ ծննդյան բազարը հաջողությամբ պսակե և վստահ եղեք, որ այդ Աստուծո արագության, որ դուք ամեն մեկ դիգին, ամեն մեկ հայ դիգին, որ կհավատա, իր օրհնությունը արագոր են միտապե։ Հոմի Ռուբինա մասնաճյուղի վարչության կողմէ բարեկալուս կմաղթեմ ձեզի և շնորհակալություն կհայտնեմ, որ ընդառաջեցիք մեր հրավերին և ձեր ներկայությամբ կաչալերեցիք մեր այս կարևոր ձեռնարկը։ Դոնավաճառը մասնաճյուղի սասութապեր ձեռնարկներեն ամենեն կարևորագույնն է և անոր հաջողությունը արդյունքն է մեր բոլոր ընկերուներու անխոնջ աշխատանքին, քաղուտիս հայ և օտար գործադերերու օժանդակության և ձեր բոլորին անվերապահ աջակցության։ Այսօր մասնավոր քննադատի խոսք ունենք վաստակավոր ընկերուհի Սիրահարի Աթիկյանին, որուն պիտի շնորհվի այս տարվան դոնավաճառի ժապավենի հատման պատիվը, նկատի ունենալով տարիներու իր ժվրաճան և անսակարգ աշխատանքը։
Նոյեմբեր 13 եւ 14 շաբաթավերջին Հայգեթրոնի մեջ տեղի պիտի ունենա նախաձեռնություն նվիրված հայ հեղափոխական թաշնակցության 125-ամյակին։ Այս արիցով հարցազրույցը պիտի ունենան Հոհիթա Սողոմոն Թելիրյան կոմիտեյության ներկայացուցիչ ընկեր Արմեն Կետիկյանին հետ եւ հանձնախումբի ներկայացուցիչ ընկեր Շանթ Նաճարյանին հետ։ Բարի եկածեք։ Բարի դեսան։ Ուրեմն ընկեր Արմեն, խոսինք այս նախաձեռնության մասին, ի՞նչ է նպատակը եւ ինչու ամեն տարի գտոնենք։ Հայապողական թաշնակցության հիմնադրությունը, որ եղավ 1850-ին, զնունդն էր հայ ժողովրդին ազատագրական պայքարին։ Եվ զնունդին հաջորդեց աշխատանքներ ժողովրդին օգտակարտանալու, բանվորին օգտակարտանալու, մշակույթը զարգացնելու, մեր հողերը բանջարելու եւ ժամանակի ընթացքում թաշնակցությունը եղավ ժողովրդին ղեկավար, հայության ղեկավար կազմակերպությունը։ Եվ մինչև իսկ իր սխրակորձությունները բերին մեզ անկախությունը, բերին մինչ այսօրերը, եւ ադոր համար մենք պարտավոր ենք հիշելու նախ մեր հիմնադիրները, քննադելու դարված աշխատանքը մինչև օրս, եւ միևնույն ադեն ժողովրդին շնորհակալություն հայտնելու, որ նեցուկ կանգնեցած տաշնակցության եւ նաեւ նոր ծրագիրներու մասին արդայդելու խոսելու։ Ընդհանուր քիզերու մեջ դարիներու ընթացքին, որ ամյակներ գտոնվի, նպատակը միշտ եղած է քնահատում եւ աշխատանքներու մասին զեկուցում։ Ձեւոմը մեր դարեկան ապամերջի հանդեսին մեծ է, բայց տարբերի մասով։ Ընդհանուր քիզերու մեջ այս է տաշնակցության կորդինացիա մասին ծերնարգներու ընթացքի մի խոսվի եւ հրավիրած ենք Հայապողական Տաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ ինժեներ Ռանդ Մարկարյանը, որ պիտի դա իր բարգամը ժողովրդին եւ գուսան, որ ժողովուրդը գուքա եւ գլսեն նաեւ վերջին իրադարձություններու մասին, Հայաստանի սահմանադրական հարցերու մասին եւ բոլոր աշխատանքները, որ կդարվին վերջերս Հայաստանի մեջ։ Իս անդրադառնանք ցերնարգին մասին։ Այս տարի ցերնարգը անշուշտ 2 օրվա դեպողությամբ տեղի պիտի ունենա։ Ինչ է ծրագիրը 13-ին եւ 14-ին։ Ուրեմն նոյեմբեր 13-ին տեղի պիտի ունենա Քեղարվեստական Հայդակիր, ուր ներկա պիտի գտնվի ընկեր Հրանտ Մարկարյանը։ Այդ ցերնարգի նպատակը ընդհանրապես զեգույց դալը ժողովուրդին, ու շաբաթ օրը նոյեմբեր 14-ին տեղի պիտի ունենա ասկային հեղափոխական երեգո, որը ավելի նվիրված է մեր ժողովուրդը համախմբելու եւ վերանորոգելու իրենց ասկային հեղափոխական շունչը, դարձյալ վերադառնալով իրենց գործունեություններու վերանորոգված ոգիով մեր ասկային հեղափոխական երկերով։ Իս ընկերշանդ, ովքեր պիտի երգեն այս խրախճանքին շաբաթ գիշեր։ Շաբաթ գիշեր հադուկ հրավիրված է Մոնտրեալեն սիրված երգիչ Էլի Բերբերյանը եւ Լիբանանեն հրավիրված հադուկ Սերոբ Հակոբյանը։ Ու իրենց վստահելով վստահ եմ, որ իրենք պիտի տնտածնեն այդ երեգոն մեր ժողովրդին համար։ Իսկ հավելյալ դերեկություններու համար ուր գրնանք թիմել։ Հավելյալ դերեկություններու համար գրնակ Գաբրիել Ընգերուի Լորա Մավլյանի եւ Հակոբ Տիկչյանի հետ։ Շնորհակալություն եւ հաջողություն կմաղթեմ։ Շնորհակալություն։ Ուրեմն սիրելիներ, գուզեմ հիշեցնել, որ հայ հեղափոխական թաշնակցության 125-ամյակի արիթով նախաձեռնությունը տեղի պիտի ունենա նոյեմբեր 13 եւ 14 շաբաթը վերջին։ Մնացեք մեզի հետ։ Թորոնտոյի հայ ավետարանական եկեղեցիի դարեգան հայկական ֆուդ ֆեստիվալը տեղի կունենա այսօր շաբաթ 7 նոյեմբերին գեսորվա ժամը 12:00-ին մինչև երեկոյան ժամը 7-ը։ Համաձայն ժաշեր եւ անուշեղեններ, եկեք ու վայելեցեք մդերմիկ պահեր ընդանյոք եւ բարեկամներով։ Հավելյալ մանրամասնություններու համար հեռացայինը Թորոնտոյի հայ ավետարանական եկեղեցու գրասենյակը։ Կազմակերպությամբ Հոհիթա Սողոմոն Թելիրյան կոմիտեյության եւ Հոհիթա Արմեն Քարո ուսանողական միության մասնակցությամբ Հոհիթա Քեմ Սիմոն Զավարյան մասնաճյուղին եւ Հոհիթա Քիմբեմեն Քրիստափոր եւ Ռոստոմ մասնաճյուղերուն հայ հեղափոխական թաշնակցության 125-ամյակի դոնագադարություն։ Փանախոս Հոհիթա բյուրոյի ներկայացուցիչ ընկեր Հրանտ Մարկարյան, ուրբաթ նոյեմբեր 13-ին երեկոյան ժամը 8-ին հայ երիտասարդական կենտրոնի համասկային թատերասրահին մեջ, մուտքը ազատ։ Իսկ խրախճանքը տեղի կունենա շաբաթ նոյեմբեր 14-ին երեկոյան ժամը 8-ին հայ
Հայկետրոնի սրահեն ներս։ Ասկային հեղափոխական երկերով ելույթ կունենան Էլի Բերբերյան և Սերո Փակոբյան։ Տոմսերու համար թիմել Լորա Մավլյանին կամ Հակոբ Տիկչյանին։ Քաշապատ հարցացեց տեսնելու հույսով կփակենք մեր այսօրվա հայտակիրը։ Ձեր նամակները գրնակ ուղարգել հետևյալ երջնամագի հասցեին։ Սիտեսություն։